Մի ժամ չկա Մուրադին բաց են թողել։ Ինչ մի ձենձենի եք տվել։ Ապե լավ, հլը մի ռոպե վրա տալով չի։ Որ վրա տալու լինի, դու հո լավ գիտես, թե ես ինչքան տեղ ունեմ։ Գորալու էլ, պահանջելու էլ։ Այդ ավտոյի համար պետք է պատասխան տամ։ Ում ես պատասխան տալու, ասա ես կտամ։ Յա, բարի վերադարձ, Մուրադ։ Մենք բան ենք պայմանավորել, Մուրադ։ Ես քեզ օգնեմ, որ դու սենց անես, տոնդ փոխի իլը։ Կփոխեմ, եթե ուզում ես մի հատ էլ կասեմ ներող, բայց ես առանց ավտոյի ստեից ոչ մի տեղ չեմ գնա։ Բարի ձեզ։ Բարև։ Ինչ է եղել։ Ռոմ, բանին վեսը գնացեք, բան չկապ է, նորմալ է գնացեք։ Ռոման, ես քեզ կանչել եմ մարդավարի զրուցելու, բայց գնալով հավաքվում եք, հա։ Ինձ հավաքում եք, նորմալ եկել եք զրուցելու, ինչ եք 4-ով եկել։ Գնա տուն, իրիկունը կանդիպենք, ես ու դուք խոսանք։ Չէ, մինչև իրիկուն ժամանակ չկա, ավտոն հիմա է տալի։ Ձեզ լավ թող մնա, իրիկունը կխոսենք։ Չէ, ախպեր, իրիկուն չկա, կամ հիմա ավտոն է տալի, կամ փողը։ Լավ, հանգստացի, իրիկուն ասացի կանդիպենք, խոսանք երկուսով։ Ոչ չեմ թռնելու, կարող եք գիտես լակոտ եմ։ Բայց թռնելը ո՞նց է ալնում։ Քեզ բան ասվեց։ Դու ո՞նց որ ուրիշ կյանքով ես ապրում։ Ինչ ասիր։ Մեծերի խոսակցությունը մի խառնվի։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Մուրադ։ Եկար ավտոն ուզեցի, տվեցի, ասի տղայա, տունն էլ կարամ վստահեմ։ Ու սենց ես անում, հա։ Կամ ավտոն ես տալի, կամ փողը։ Ոբշում սենց ենք անում։ Ավտո սախում եմ, իրիկունը փողը տալիս եմ։ Կամ եթե տենց վրազ ես չես համբերում, էսա բանալիները վեգալ գնա։ Ես ավտո եմ ուզում, ոչ թե լվացքի մեքենա։ Դու լսի ինչ եմ ասում քեզ, արա։ Կարող է թողեմ քեզ այս տարիքը։ Քեզ ասի մեծերի խոսակցան մի խառնվի։ Լավ, լավ, հարգես էս ես մնամ չի եղդում։ Արա ով ես դու։ Դու չեր որ ընկերոջդ տվել փուրը։ Դու ի՞նչ ես գայես։ Հոփը։ Արա, արա դիտես ով ես դու։ Մորացել եք ով եք եղի, արա։ Արա դու։ Գաշ։ Գաշիս, ո՞րես ես, ավարա։ Գաշ։ Ապեն ուշի ար։ Գյաշ, ես ինչ արի իրարա։ Ես ինչ արի իրարա, կմորդեմ արա։ Հսի, ինձ դասի։ Շոտ արարի, կմորդեմ։ Ինգիրը չէ տարի պանդանով։ Գնա, դու ունը պատասխան ես տանում։ Գնա բահան, դու էլ գնա, գնա մի մնա։ Գնա չգնա, մեկա բան չի փոխվելու։ Ոս բան չի փոխվելու, գնա ասում եմ։ Չէ, հնանք տենանք, ինչ եղավ։ Ոնց ինչ եղավ։ Ուշկի արի մի հատ, ինչ ա եղել։ Բան չի լի կտանեն հիվանդանոց, ես իրանց կտենամ, իրանց հետ կխոսամ, բայց առանց քեզ, ավելևա դու չլինես, մենք իրար կհասկանանք, գնա։ Չէ, ես մնալու եմ ստեղ։ Քուրդ, քեզ ա սպասում, գնա ասում եմ, գնա։ Ոչ մեկի չասես ոչ ստեղ ես եղել։ Լսում ես, ոչ մեկ չի տեսել, ոչ մեկ չգիտի ոչ ստեղ ես եղել, գնա։ Նստի, նստի։ Եվան տունը քեզ ա սպասում, գնա քժվել ես դու։ Ինչ ենք անել։ Ես շատ գիտեմ ինչ ենք անել, ուղղակի դու հասկանա։ Ես իմացել եմ, որ ես եմ գալու, դու ես եկել։ Ինչ անեմ, Ֆրունզեն չլսեց։ Գիտեմ, մոտից եմ գալիս։ Սրանից առաջ քիչ էր մնում, իա ձեռներով խեղդ էր։ Հիմա ասում է բաց թողեք ու մոռացեք իա գոյության մասը։ Քերին չի հասկանում ինչ անում։ Չի հասկանում, որ ես ընդամենը սկիզբն է։ Ոչ մի բան դեռ չի վերջացել։ Ես ինչ անեմ։ Կարամ ինչ-որ բան անեմ։ Չէ։ Հիմա ոչ մի բան պետք չի անել։ Բայց աչքդ վրան պայ։ Շատ ուշադիր հետևի։ Սա սրանից է տանում ենք։ Լսի,
ինք են կյանքի տղեն չի, որ հանգիստ նստի տեղը։ Ոնց էլ չլինի, մի օր մի բան անելու է հաստատ, ու դու պիտի պահը բռնես, պատճառը բռնես ու դեմ տաս պատին։ Կարվի, կարվի, Արգապ, մի մտած։ Բայց ինձ թեմա, որ կապ չունենա քերու հետ, որ չստացվի քերու խոսքից թռնում ենք։ Գիտեմ, որ չհասերել, էդ էինք անելու, մանամատ որ իսկ սպարտկեմ։ Բայց մի բան չեմ հասկանում, էլի։ Դու մինչև ես, ոնց չես ասել, ով է էդ։ Ինչ ես թաքցրել, ախր, իմաստը որն է։ Դե հերիք ասես, Արգան, գիտեմ, որ սխալվում եմ։ Հետո, բա որ տատեմի մի բան լիներ, բա որ սենց չվերջաներ։ Բեռն եմ ավելի լավ է, էլի։ Լուրջ եմ ասում, ավելի լավ է գլուխս տամ պատին, սատկեմ, քան սենց ապրեմ։ Քերին, տաթևը, դու հասկանում ես, մտնում են մեր տուն, մեր տուն են մտնում, թաքցնում են իրան կովեն, ուզում են վրեժ լուծեն։ Դու հասկանում ես այդ ինչա։ Բացի դրանից, տալիս են տղուս գլուխը ջարդում են, էլի ես չգիտեմ ով է, էլի ամեն ինչ անցնում է, ոնց որ ուզում են իրանք։ Ոենց այդ մարդը, ով որ արել է այդ բանը, իմ տղու հանդեպ երևի հիմա ֆրֆրում է, ու երևի մտածում է, դրանք ով են։ Ոնց ուզեմ, տենց էլ կվարվեմ, էլի։ Երևի ճիշտ էլ մտածում է։ Ինչ եղավ։ Մուրադ, ինչ ա եղել, ասում են կռիվ ես արել։ Չէ, չէ, նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Ոնց ա նորմալ, ասում են մարդ են խփել, ոնց ա նորմալ։ Դե ասում եմ, բան չկա նորմալ։ Մուրադ, ճիշտ ասա, ոչ մի բան չես արել։ Ես ոչ մի բան չեմ արել։ Ախր նոր ես այդ անտեր տեղից դուս եկել։ Նորմալ է, ասում եմ, ես ոչ մի բան չեմ արել։ Ապսեներս հավաքել եք արդեն, ուտելիքն ես արել հաստատ, չէ։ Մուրադ, հերիքը, տեսնում եմ, որ խափում ես։ Մեր հարևան Մարգոն ասեց, իրանք այդ կողմերը գարաժ ունեն, որ ընդեղ մարդ են խփել։ Լավ, ուղղակի, ուղղակի տղեկը մի քիչ շատ են տաքացել, ես հիմա պիտի դուրս գամ, բայց իմ հետևից հանգարճ չգաս։ Ամեն անգամ, որ սենց բան էր լինում, մորդ էի հանգստացնում, խափում, հիմա իմ սիրտն է կանգնում։ Մի անգամից Մարիամն եկավ աչքիս առաջ, խնդրում եմ, Մուրադ ջան, գոնե հիմա մորդ… Լավ, լավ, վերջ, հանգիստ եղի, իմ հետ բան չի լինում, ես հիմա գնում եմ, իմ հետևից չգաս։ Խոստացի, որ տուն կգաս։ Մտիներս, ես մտ հեռախոսով խոսամ գամ։ Իզր տողացինք վողանամ էլ գնա, որ է դու պիտի ետը գնայիր։ Դե ես չգնացի, որ հետը տլինեմ, որ դու ավել որդ բաներ չանես։ Հետքը գնան գտնենք, սպասի զանգել ուլում։ Ասա։ Դու ասա, որ տեղ ես։ Որ որ պետք է գնամ։ Վահան, գնա տուն։ Այդ տղեն չի ապրի։ Ո՞վ է քեզ տենց բան ասել։ Ես հիվանդանոցում էի, Պոչկենա։ Վահան, քեզ ասում եմ, գնա տուն, դու կապ չունես այդ ամենի հետ, ես եմ խփել, արա, ես, գնա տուն։ Ես արդեն հասա։ Գժվել ես, արա, սպասի չշարժվես տեղից հետ։ Ես անդորմալը գնացել է հանձնվի, արի։ Միկո։ Ես ինչ արա, Միկո։ Հվես։ Ինչ արա, հվես, ինձ նայ ծանում, նա եք էլ, հա՞? Ավեն, պապ։ Ախրջին, որ ասում եմ մի վերկաս տեղից էդ, ես կանեմ ինչ, որ պետք է, դեղը չես խմէ, չէ՞? Հաբեքաց։ Դրա ժամանակը չես ինի եմ տարինց։ Արի, արի, արի։ Համար, պա։ Ծարում, հա՞? Չես լսում, էլի մարդ ու չես լսում, ասում եմ ժամանակին խմի, նորմալ սնվի։ Ֆրունզ, դուրս ես գալիս։ Հա, գնում եմ օֆիս, կիսած գործեր կա։ Դու ես վարելու, բայց ախր… Այսօր ես եմ իմ վարորդ, Ասիա։
Ալո։ Չեմ խանգարում։ Ասա Տաթև, ինչ է եղել։ Ուզում եք ես մի բան խնդրեի։ Ես հիմա մենակ քեզ կարամ խնդրեմ տենց բան։ Ասա, եթե կարողանամ կօգնեմ։ Հայ, գիտեմ, բայց դա շատ կարևոր է իմ համար։ Ես պատճառ չունեմ պապային չվստահելու համար, բայց ուզում եմ հաստատ իմանամ, որ Մուրադը լավ է, պետք է հաստատ իմանամ, որ պապան ճիշտ է ասում, որ Մուրադը տանն է ու իրան չեն անհանգստացնում, ու ես էլ չեմ մտագրգռվի Մուրադով։ Այսինքն բաց են թողել։ Հա, տենց ասել պապան։ Ու ես խոստացել եմ, որ այդ կլինի մեր պայմանը։ Հասկացա։ Կանես։ Կանեմ ու կզանգեմ Տաթև, բայց ես էլ ոչ մի հարցում չկամ, այդ էլ իմ պայմանն է։ Լավ։ Ինչ ասում, ովա, Տիկոնը, հասկացա ինչ ասում, տղու վիճակը շատ վատ է, և անելա անընդհատ զանգում, բայց դե չպտի թողենք ու անին մենակ, էլի գոնե դու պտի գնայիր հետը, ինչ է իր անելու, գալու իր ասեիր ես եմ, ով մանկապարտեզ չի, Մուրադ է տղու վիճակը շատ վատ է, դու էդ հասկանում ես, արի գնանք, ստեղ կաննելով Վահանին չենք օգնի։ Այլո։ Մուրադ, ոստիկաններ են եկել, այս տարածքում են, որ կռվում էիք։ Հը։ Հասմիկ ջան, բարի օր։ Բարև Ռուզալ ջան, այս քանի օրը մտքերով անընդհատ քեզ հետ եմ, ուզում էի զանգել, չես ստացվում, ոնց էլ զգացիր։ Հասմիկ ջան, ինձ քո օգնությունն է պետք։ Ինչի՞ տես դու ստոնով, հոբան չի եղել։ Չէ, չէ, ուղղակի մի քանի օրով ինձ ապրելու տեղ է պետք։ Քեզ։ Հա, բայց խնդրում եմ հիմա հարցեր մի տուր, չեմ կարող հարցերիդ պատասխանել, ուղղակի ասա, կարող ես օգնել, թե չէ։ Դու գիտես, որ ամեն ինչ կանեմ, եթե պետք լինի, տանն էլ կմնաս, բայց իմանա, որ բան չի եղել։ Չէ, Հասմիկ ջան, քո տանը հարմար չի, ընտանիք ունես, համել ավելորդ խոսակցուներ չեմ ուզում, որ լինեն։ Մորակրոջը տունը ազատ է։ Ազատ է, կխոսեմ հետը, կզանգեմ քեզ, բայց սկսեցի ահավոր անհանգստանալ։ Չէ, մի անհանգստացի, ամեն ինչ կարգին է, դե կսպասեմ զանգիդ, լավ։ Եթե ես տնից պետք է ինչ-որ մեկը գնա այդ, ես եմ։ Հաստատ։ Համ մի բան լավ չզգացի, ասի գնամ լվացվեմ կանցնի, են է հասաբ աղնիկ ոտրես թուլացավ։ Լվացվեմ կանցնի, ապրես, մի ռոպե ուշգայի ինքնելու էր, ու աստված գիտի ինչ կլիներ։ Բան էլ չէր լինի,
Տղես, ու դու ես քանից հետո չես ուզում ասես ով արել, ով ակես կես մարդ սարկել, ինչի չես ասում, ինչ կա մտքիդ, ինչա ուզում ես դու քո հարցերը լուծել, բայց ոնց տղա ջան, ոնց? Մի ասա, հա, մի ասա, ես չգիտեմ ոնց ես մտածում, ինչի համար չես ասում, վախենում ես, թե ուրիշ բան կա, բայց մի ասա, ես ինքս կգտնեմ, հաստատ կգտնեմ, ինչի է ինձ թվում, որ սրա հեղինակը Մուրադնա, ես կեզ մենակ մի բան եմ խնդրում տղես, մի կողմ դիր ամեն ինչ, մի կողմ դիր, որ մենք իրար չենք հասկանում, որ հաճախակի վիճում ենք, ինչ-որ անհամաձայնություններ կա, էս պահին ամենակարևորը, դեղերդ խմի ու շադիր եղի, որ լրիվ առողջանաս, դու պիտի շուտ առողջանաս տղես. Հետ խոսեմ, չեմ կարող անում գտնել, լիքը խնդիրներ կան։ Կներես։ Կներես, հասկանում եմ որ։ Չէ, դու ինձ կներես։ Խոստանում եմ կիմանամ ինչն ինչոցա ու կասեմ քեզ, ուղղակի մի քիչ ժամանակ է պետք։ Լավ։ Տաթե, ո՞ բան չի եղել։ Ուզում էի բան հարցնեի, որտեղ ասում։ Ես տանն եմ, մի քան լավ չի եկա, տեսա շատ վատա։ Ես լրիվ մոռացել էի, ոնց է հիմա ինքը։ Չեմ հասկանում, հետս չի խոսում։ Բան չի ասում։ Լավ, ես կգամ մի քոյի մոտ, համել քո հետ կխոսեմ։ Գաս։ Ու հիմա ինձ պետք է տենից դուրս գալ։ Լավ, արի, սպասում եմ։ Մամ, ես գնում եմ։ Ոնց դուրս ես գալիս։ Հա, գնամ Միկոյի մոտ։ Բավ ատանում քեզ։ Ես կգնամ, հետո Արկամը կբերի։
Մուրադ։ Ո՞նց ես։ Լավ սարի։ Որ Ռոմանի հետ խոսում էի, ձենդ լսեցի, չէի կարողանում հավատալ, որ արդեն դրսում ես։ Եվ լսի։ Այս ամբողջ ընթացքում այնքան բան է փոխվել։ Այնքան բան է փոխվել իմ կյանքում ես մի քանի օրվա ընթացքում։ Ես վախենում էի, որ քեզ բաց չեն թողնելու։ Վահանը… Ես գիտեմ, որ Վահանի արածը ոչ մի արդարացում չունի։ Ուղղակի դու էլ հասկացի։ Ինձ տարել էին ու ինքը չգիտեր, թե ես ինչ վիճակում եմ։ Մուրադ, Վահանը քեզնից ավելի մոտ մարդ չունի։ Եվ լսի, միրոքը լսի։ Չէ, դու լսի։ Վահանը այդ հաստատ պահի ազդեցության տակ արել ու երևի այդ արելաները համար, որ քեզ կանգնեցնի։ Ընդրում եմ, հասկացի։ Բանը, ոստիկանությունում է։ Ոնց ոստիկանությունում է։ Նոր ժամեն ինչ կտե, որ հիմա ես քեզ ես չասեի, բայց ինք հիմա ոստիկանությունում է։ Ինչ է արել։ Կրիվ եղել։ Կրիվ եղել ինքն էլ բանակով մարդը խպել։ Այդ տղեն իմ այվ անդանացում է։ Վահանը գնացել անձնուլը։ Վահանը տեց բան չեր կարա աներ։ Ինքը խոստացել էր, որ ինքը կյանքում չի հայտնվի են տեղ։ Լսի, ես նեղ եմ եղել։ Վահանը խպել։ Ես չհասցրեցի, չհասցրեցի նկատեմ ոնց է եղել, հետո գնաց ինքը։ Հարի, Հարի Տաթև ջան։ Բարև։ Բարև։ Ենում եմ տենում։ Կներես, չէի կարում շուտ գայ։ Ոնց ես։ Պապ, ես կարող եմ մերնում եմ ինձ չեք ասե։ Էլ մի, առանց է տեր պատը։ Թե չէ դու գալացողը չէիր։ Հիմա ինչ ա լինելու։ Դե եթե այդ տղան ողջ մնա։ Խնդրում եմ։ Ինձ ճիշտ աս, աստը տեսնեմ ինչ հա լինելու։ Վահաններ։ Ով էր Մուրադ։
Ռոմանը։ Ինչ ասում, ինքը ինչ որ բան գիտի։ Ամեն ինչ կտայի, որ չի մներ սրա մասին։ Այդ տղեն մի վանդանոցում հացել եմ։ Հանգստացին։ Հանգիստ, հանգիստ։ Հանգստացի խնդրում։ Մայդ հավակի կյում։ Մի հատ լսի, ինձ նայի ասում եմ։ Հանգիստ պայիք ես։ Ես պիտի իմանամ, որ դու տանն ես, որ քո հետ ամեն ինչ նորմալ է։ Հասկացար, պինդ պայիք ես։ Ես պիտի ինձ նայի, չէ, ինձ նայի։ Ինձ նայի մի հատ։ Խելոք մնա տանը, ես է դուրս գամ, հասկանամ ինչ ենք անում։ Ինչ դնեմ ատես։ Ոչ մի բան։ Ոչ, դու պետք է ուտես։ Չեմ ուզում։ Ուզում ես կեր։ Էլի բանան դնեմ։ Հալո։ Ոնց որ շապատը ուրբաթից շուտ եկավ։ Այսինքն։ Դու ճիշտ ես։ Մուրադը յա տեղում հանգիստ նստող չէ։ Ինչ եղավ։ Բանջ եղավ։ Բարև ձեզ։ Դուք մեր հետ պետք է գաք բաժանմունք։ Խնդիր չկա։ Գնացեք։ Հիորքուլս։ Միկ կսպանեմ, եթե էլ ես տենց բան ասել։ Ապեց իժում ես, որ փոքր ժամանակ էլ էի ասում, այս են ծեր կեզ բողում։ Այը։ Արգամը որ գնաց։ Չու գիտեմ։ Զանգեցին ու գնաց։ Իրան միշտ զանգում են ու ինքը միշտ գնում է։ Հալո։ Ես չգիտեմ դու ինչ գիտես կամ քեզ ինչ են ասել, բայց Մուրադը բաժնում է։ Ոնց։ Հա ինքը բաժանմունքում է բաց չեն թողել, բայց թե որ տենց էլ չկարողաց եղ հասկանալ, չնայած այդ քեզ ոչ բանը չի տա։ Հնարավոր չի։ Եթե հաստատ է Տաթև։ Տաթ։ Ինչ եղավ։ Պապան խոպեց ինձ։ Տատ ով էր, ինչ եղավ։ Ես պետք է գնեմ։ Կզանգեմ։ Մի է։ Չեմ ուզում։ Միկը հանգստանաս։ Մահացելը։ Այսինքն էլ ոչ մի բանի հույս չունենք։ Աստված ջան, ես ինչ փորձանք երեկավ կպավ։ Տունը նստած հաց էինք ուտում, ով զանգեց, ինչ ասեց։
Մուրադ, ինչ լավ է եկար։ Վահանից ինչ-որ տեղեկություն ունես, ինչ-որ բան դիմացել ես։ Չէ, չեմ տեսել։ Այս մեր կոտ զանգ պիտի անեմ, որ հասկանեմ ինչ ենք անում, իսկ ես անտերի զարդկեն նստել ա։ Ձեր մոտ կա սրազարդաշինքից։ Չէ, իմ մոտ չկա։ Եվա ջան, մեր հարևանը ունի, աննման իկա, երեկել եմ բերել, գիտի, խնդրում եմ գնա բեր։ Հա, կգնեմ։ Մուրադ, խնդրում եմ, եթե ինչ-որ բան գիտես, ասա, լավ։ Բջուր, գնա բեր, կասեմ, գնա։ Ասացիր, որ Մուրադին բաց են թողել։ Աղջիկջան, մենք պայմանավորվեցինք, չէ՞, որ այդ թեմային չենք անդրադառնում։ Բայց ինքը մինչև հիմա բաժանմունքում է, ախր դու ինձ ասել էիր։ Հնարավոր չի, ես քեզ ասում եմ։ Դու ինձ խոստացար։ Դու որտեղ ես ընդհանրապես, տանն ես։ Խնդրում եմ, արա այն ինչ որ դու ինձ խոստացել ես։ Դու էտանում ես իմ համար, ոչ թե Մուրադի համար։ Խնդրում եմ քեզ, նենց արա, որ իրան բաց թողեն։ Աղջիկջան, կարպա քեզ թվում ա, ես եմ քո երեխեն։ Ինչի ես եկել։ Եկել եմ համոզվեմ, որ ես տես ավարտունը վառված է, ու ինձ ասեցին, որ ես տանը… Ես քեզ խնդրում եմ, գնա Տաթև։ Դու ասեցիր, որ ուզում ես տեսնես ինքը ոնց է, ու դրանից հետո մեզ հանգիստ կթողես, հատկապես հիմա, գնա Տաթև։ Մուրադը տանն է ու լավ է, ու ես չեմ ուզում, որ ինքը քեզ ստեղ տեսնի, գնա ստեղից։ Էն օրը հեռախոսով, որ խոսում էինք, դու ինձ խաբեցիր, չէ։ Փաստորեն խաբեցիր։ Կարևոր չի, թե ես քեզ հեռախոսով ինչ եմ ասել, ես հիմա քեզ ճիշտն եմ ասում, հատկապես հիմա Տաթև։ Տաթև, ես հիմա շատ մենակ եմ, ու Մուրադը միակ մարդն է, որ իմ կողքին է։ Դու իրան պետք չես, ինքն էլ քեզ պետք չի։ Գնա ստեղից, Տաթև, գնա։